Արտուտիկները ողջապատ պատրաստվում էին թթուդրիկի ծսին։ Լինելով մեդիագրագետ, նրանք փետնկարչական ծրագրով նկարեցին թթվային ուրախ բանջարեղեններ։ Արտուտիկները շարունակում են ուսումնասիրել բանջարեղենները։ Այսօր նրանք ոչ միայն մաքրեցին, կտրտեցին գազարը, այլև պատրաստեցին համեղ բնական հյութ։ Զարմացան, երբ գազարը պինդ վիճակից վերածվեց հեղուկի։ Այսօր պատրաստելու ենք ամենահաղը համեղ և բնական հյութը։ Ինչից ենք պատրաստելու։ Գազարից և խնձորից։ Հիմա կտեսնենք երկու գազարից ինչքան հյութ պտույտ կա։ Տեսա՞, անմիջապես ոնց ստացվեց, տեսա՞։ Երկուից կա։ Դե հիմա եկեք տեսնենք երկու գազարից որքան հյութ դուրս եկա։ Քանի որ արտուտիկները պատրաստում են թթուդրիկի, նրանց յուրաքանչյուր գործունեության առարկան դարձել է բանջարեղենը։ Նրանք երևակայում են ստեղծագործելով բանջարեղենաշեն գնացքներ։ Եվ վերջապես արտուտիկներն իրականացրեցին թթուդրիկի ծեսը։ Նրան երկելով թթվի անհրաժեշտ մթերքները գովելով դրեցին իրենց թթուն։